արևը քիչ է, ես խոնարհվում եմ ձեր արջեն։ Պետական եկամուտների կոմիտեի ուսումնական կենտրոնում մեկնարկած դասընթացը տարբերվում է նախորդ բոլոր դասընթացներից։ Լսարանում հայրենիքի պաշտպաններն են, հետագայում աշխատանք ունենալու հեռանկարով։ Ապաքինվելուց հետո առաջին քայլը զբաղվածության հարցն է։ Շատ կարևոր է սենց ծրագրերին մասնակցելը, փոխել ինչ որ ձևով իրանց կյանքը, փոխելը ու ինչ որ բանով թե պետությանը պիտանի լինել, թե որպես հասարակության մեջ կայացած զգալու համար շատ կարևոր մոտեցում է պետության կողմից։ Մեծ սրտով է մեկը, ցանկությամբ լի։ Առաջինը մեր առօրյա, փոխենք մեր կյանքը, փոխենք, ինտեգրվենք նորմալ կյանքի, աշխատանքի։ Դեռևս ապրիլին պետական եկամուտների կոմիտեի նախագահ Էդվարդ Հովհաննիսյանի Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոն այցի ժամանակ պայմանավորվածություն է ձեռք բերվել զինվորների համար անվճար դասընթացներ կազմակերպել, հետագայում ՊԵԿ-ում աշխատելու հեռանկարով։ Իսկ մայիսին արդեն համագործակցության հուշագիր է կնքվել ՊԵԿ Ուսումնական կենտրոն ՊՈԱԿ-ի և աջակցություն վիրավոր զինվորներին և զինվորական հաշմանդամներին հասարակական կազմակերպության միջև։ Դասընթացներն արդեն մեկնարկել են։ Պետական եկամուտների կոմիտեում աշխատելու նպատակով շուրջ 1 ամիս տևողությամբ ուսումնական կուրսի ընթացքում տղաները ձեռք կբերեն անհրաժեշտ հմտություններ և գիտելիքներ հարկային, մաքսային օրենսդրության և ընթացակարգերի վերաբերյալ։ Դասընթացները վարում են կոմիտեի մասնագետները։ Առանձնահատուկ պատիվ է մասնակից լինել այս հայրենասիրական նախաձեռնությանը, հատուկ մշակվել է ռազմական գործությունների մասնակից մեր տղաների համար, նպատակ ունենալով ապահովել նրանց հարկային վարժության վերաբերյալ անհրաժեշտ գիտելիքներով և հմտություններով։ Թեման, որ անցնելու ենք միասին, հաշվապահական հաշվառում է։ ՊԵԿ Ուսումնական կենտրոնը հայրենիքի պաշտպանների համար ընդլայնել է կրթական ծրագրերի ուղղվածությունը, ներառելով նաև հաշվապահական հաշվառում գործարարների մոտ աշխատելու հնարավորությամբ։ Հաշվապահությունը դեռ քանի որ առաջ է որոշել, հիմա էլ նախընտրեցին նույն հաշվապահությունը։ Մեր բիզնեսի ուշադրությունը հրավիրել այս դասընթացների վրա, որ ավարտելուց հետո տղաները լիովին պատրաստ կլինեն իրենց հաշվապահություններում աշխատելու և կարող են կապ հաստատել մեզ հետ, և մենք տղաների կոնտակտները կարող ենք փոխանցել և տղաներին հրավիրել իրենց մոտ աշխատանքին։ Երկու կառույցների գործակցությամբ հայրենիքի պաշտպանների սոցիալական ինտեգրման և զբաղվածության հարցեր լուծման ուղղված ևս մեկ կարևոր նախաձեռնություն կյանքի կոչվեց։ Պետական եկամուտների կոմիտեն զինվորի տան հետ համագործակցության արդյունքում տալիս է հնարավորություն մեր տղաներին, որոնք որ ունեն մի մասը ֆիզիկական սահմանափակումներ, մի մասը ինչի ոչ այլ խնդիրներ աշխատանքի տեղավորման հարցում աջակցում են մեր տղաներին։ Հենաշարժողական դժվարություն ունեցող տղաների համար դասընթացները կազմակերպվում են առցանց։ Երեք ուղղությամբ անցկացվող ուսումնական ծրագրի ավարտին մասնակիցները կստանան հավաստագրեր։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։